Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու կողմից իրականացվող սոցիալական ծրագրերի շարքում մանկատանբացումը հերթական կարևոր ձեռնարկն է։ Շենքը տեղակայված է Սուրբ Գայանե վանքում։ Ժամանակին այն ծառայել է որպես քրիստոնեական դաստիարակության և քարոշչության կենտրոնի գրասենյակ։ Մանկատանն ապրելու, կրթվելու և դաստիարակվելու են արական սեռի այն երեխաները, ովքեր որբ են կամ կարիքավոր։ Նրանց կրթությունը կազմակերպվելու է Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի Էռնեկյան դպրոցում, ինչպես նաև Հայորդ Հաստանը։ Երեխաների խնամքով մեծ հոգատարությամբ կզբաղվեն Գայանե վանքի քույրերը։ Ցանկալի է, որ երեխաները հասակ առնեն, մեծանան և խնամքի ներքո լինեն ընտանիքների։ Բայց կարծում եմ, որ սա էլ իր տեսակի մեջ ունենալու է ընտանեկան մթնոլորտ և ընտանեկան սեր է բաշխվելու և հոգատարություն է դրսևորվելու երեխաների նկատմամբ։ Եթե նման ցանկություն եղավ, դրսևորված նաև Սփյուռքից, բնականաբար նրանք նույնպես կարող են ապաստան գտնել այս հաստատության հարկի ներքո։ Ծրագիրել ունենք, որպեսզի կարողանանք զբաղվել հոգատարությամբ մանկատները թողնող երեխաների համար, երբ նրանք արդեն հասնում են հասունության տարիքի և ստիպված են դուրս գալ մանկատներից և իրենց կյանք կազմակերպել։ Սինք, որ սկիզբեն ազ որպանոցը պիտի շնենք վեհապարին ձերքին դագը և այսօր շատ ուրախ ենք, որ արևը է լավ, վեհապար հոս է, ջուրջին աղջիկը հոս է և վերջապես ես հոս։ Երեխաներն ազատ են լինելու իրենց հետագա ընտրության մեջ։ Մենք նպատակաուղված քարոշչություն չենք տանում, որպեսզի նրանք դառնան հոգևորական, ասում է Վեհապար Հայրապետը։ Յուրաքանչյուրը ազատ է ընտրություն կատարելու, եթե կլինի կցանկա լինել եկեղեցական կամ իր կյանքը կազմակերպել դրսում, աշխարհի կյանքով ապրել։ Մանկատան շենքի հիմնանորոգումից բացի Մայր Աթոռը Քյուրքչյան ընտանիքի հետ միասին կշարունակի աջակցել այս երեխաներին նաև հետագայում։